Neuroz, stres, vah, dagnar, anhangăstություն. Aha, simptomele այսօր այնքան շատ են տարածված, մարդիկ անդադար գտնվում են լարված ստրեսային վիճակում, որը արտահայտվում է ինչպես հոգեբանական խնդիրներով, այնպես էլ ցավոք մարմնական արդեն. Մարմնական արտահայտվածությունը կարող է լինել ավելի շատ շնչարկելությունով, սրտխփոցով, թափառող տիպի ցավերով, ծակոցներով կամ այլոցներով. Եվ պատճառը չեն կարողանում հասկանալ, որովհետև օրգանական ոչ մի խնդիր գրեթե չի հայտնաբերվում. Նույնիսկ կարող են ախտահարվել նյուրոզային այս երևույթների ժամանակ մեր մարսողական տրակտի օրգանները, այն է արտահայտվել սպազմերով, նորձաթաղանթային ցավերով, աղիների տարբեր հատվածներում, հոդային մկանային ցավերի հարկեր միշտ զուգորդում են, կրծքային և պարանոցային օստեոխոնդրոզ ամենատարածված հատվածն է, որի վրա ազդում է ցանկացած ստրես, լարվածություն և ունենում է քարացում, գլխի արյան շրջանառության խանգարում, գլխապտույտներ, թմրացություն, ճնշման տատանումներ. Այսինքն նյուրոզը կարելի ասել ախտահարում է և իր մեջ ընդգրկում է ախտանշանների այնքան մեծ բանակ, որոնք կապված են ամենատարբեր օրգանների աշխատանքի թաթարումների հետ։ Իրականում կարող է լինել պատճառը նաև ներսից սկսվող, բացի ստրեսը, որը արտաքին ազդակ է և միշտ հարվածում է ձեր թուլացած օղակին, միշտ ուժում է այն օրգանները, որոնք առավել հակված են ձեզ մոտ ինֆեկցիոն ֆոնի վերցնելուն, հատկապես վիրուսներից հետո ավելի կարող է սրբելքիդ կոկորդային սպազմերը, պարազիտար ճիճային հալուցիչների դեպքում ստամոքս սաղիքային տրակտն է տուժում, իհարկե դրա զարգացիկները կուտակվում են մեր հոդերում, մկաններում, արտահայտվում են սուր ցավերով թափառող տիպի զգացողությունների, այնպես որ մաքրել օրգանիզմը, հասկանալ մարմնական խնդիրներից են, թե իրականում հոգեբանական ձեր նյուրոզը, և կարգավորումը տանել համալիր ծրագրերով, որը թույլ է տալիս մեր կենտրոնների հագեցվածությունը, թե ապարատային տեխնոլոգիաներով և թե մեր գիտելիքներով մասնագիտական, մենք կարողանում ենք շատ կարճ ժամանակահատվածում օգնել նյուրոզային ցանկացած շեղումների դեպքում։